Սևանից լրացուցիչ ջրար իրականացնելու նախագիծն ազգային ժողովում դարձյալ բուրըն քննարկման առիթ դարձավ։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյանը հիշեցրեց, հանրապետության մի մասում սակավաճառությամբ պայմանավորված առաջարկվում է լճից 170 միլիոն խորանարդ մետր ջրարն ավելացնել մինչև 240 միլիոն խորանարդ մետրի։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Արտուր Խաչատրյանը խնդիրը կապեց ջրամբարներում ջրի սակավության հետ, պնդեց, մինչև ոռոգման սեզոնի սկսվելը չի կարելի ջրամբարներից ջուր բաց թողնել այլ նպատակով։ Մինչև ոռոգման սեզոնի սկիզբը ջրամբարներում պետք է բավականաչափ ջուր լինի, այլապես ցանքսատարածությունները կրճատվել են, բերքը կրճատվել է, դա մի անգամ են ջրում, մի բերք են ստանում, երկու բերք են ստանում, շատ են ջրում տարածքները, թե չէ կապ չունի, փաստ է, որ քիչ բերք են ստացել, և դանով պայմանավորված մեր մոտ տեղական արտադրության բանջարեղենը առաջարկը նվազել է և գները բարձացել են։ Խաչատրյանը կառավարությանը մեղադրեց ջրամբարաշինության գործընթացը ձախողելու համար։ Վաչե Տերտերյանը նախակադարձեց, Հայաստանում ջրամբարների մեծամասնությունը հեղեղային են և հոսքային չեն, այդ պատճառով է այս տարի ջրամբարներում քիչ ջուր ամբարվել, ապա պատասխանեց ջրամբարաշինության վերաբերյալ մեղադրանքին։ Երկար տարիներ ամենատարբեր պատճառներով չստացվող գոնե ամենախոշոր ջրամբարի կապսի շինարարությունը այս տարի սկսվել է։ Թեև նախագծի քննարկումն ավարտվեց, թեման շարունակվեց նաև հաջորդ հարցի ներկայացման ընթացքում, արդեն տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալի բացակայությամբ։ Կապսի ջրամբարի հետ կապված, ես որպես Շիրակի մարզպետ, Երևան գալուց առաջ, վերջի տեղը, նախկին, վերջի անգամ, որ գնացել եմ, եղել է 2018 թվականի ապրիլի ամենավերջ կամ մայիսի ամենասկիզբ, երբ դրոններ էին թռցնում թունելի մեջ, որպեսզի տեսնեմ, որ ենթակառուցվածքների նորմալ են վիճակները։ 5 տարի անցավ, նոր KFV-ի հետ պայմանագիր ակնկվում, հիմա ասում ենք կապսի ջրամբարը երկար ժամանակ ոչի բան չէր արվում, 5 տարի եղավ այն պահից, երբ Գյուր Ռազվետկան արվում էր։ Բա դուք եղել եք նախկին մարզպետ, ձեր ժամանակ հազարավոր կիլոմետրերով խողովակներ գետնիտակից հանեցին, տարան ծախեցին, դո հայո դուք էլ եք եղել։ Բա այդ ժամանակ ելնեիք խոսայիք, այս 30 տարի մի հատ ջրամբար չեք կառուցել, այսօր եկել են ջրամբար են կառուցում, ուզում ենք ոռոգման ցանցերը վերանորոգենք, այո, հլը ձեր թողած ժառանգության համար մենք հլը շատ ենք ձախողելու, հլը շատ պրոբլեմներ են ելնելու։ Մենակ ապարանի տարածաշրջանից հազարավոր կիլոմետրով տրուբեք հանեցին տարան, այն գյուղապետերը, որոնք որ հելնում էին, ընդդիմանում էին, բռնում տանում, փակում էին, որ ձենչանեն։ Իմիջիալուց այս մասին թող դատախազությունն էլ վերանայիլը։ Հլա հասկանանք այդ խողովակները ով տարավ, ծախեց ու ինչի մար են տարել ծախել։ Ու այդ խողովակները տարել են որպես խողովակ չեն օգտագործել, խողովակները տարել են որպես ուտիլ են հանձնել։ Առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Նարեկ Զեյնալյանը ներկայացրեց հարկային օրենսգրքում փոփոխություն և լրացում կատարելու օրինագիծը։ Նշեց, նախագծի անհրաժեշտությունը ծագել է, երբ տեսչական մարմինը տեղատներում հայտնաբերել է դրոշմապիտակավորված, սակայն Հայաստանում չգրանցված, ապօրինի ներգրված և վաճառվող տեղորայք։ Զեյնալյանը պարզաբանեց, երբ տնտեսվարողը դիմում է հարկային մարմիններին ստանալու համապատասխան ապրանքատեսակի համար դրոշմապիտակ, պարտադիր պայման է ներմուծման հավաստագրի հայտի համար համարի ներկայացումը, սակայն ՊԵԿ-ը չի կարողանում նույնականացնել, արդյոք ներգրման հավաստագրի համար իրական է։ Նախագծով նախատեսում ենք, որպեսզի առողջապահության նախարարության և պետական կամուտների կոմիտեի ծրագրային համակարգերը ինտեգրվեն և ներգրման հավաստագրի, այսինքն նախարարության նախարարության կողմից տրված ներգրման հավաստագիրը պետական եկամուտների կոմիտեում առկա լինի և հնարավոր լինի իդենտիֆիկացնել, արդյոք տվյալ դեղերի դեղանյութերի համար առողջապահության նախարարությունը տվել է ներկրման հավաստագիր և ըստ էության թույլ է տվել դեղերը ներկրել և օտարել Հայաստանի Հանրապետությունում։ Քննարկված հաջորդ հարցով կառավարությունը ավտոմոբիլային տրանսպորտի մասին օրենքում փոփոխություն է առաջարկում։ Հարակից զեկուցող տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Բաբկեն Թունյանը հայտնեց, համայնքների խոշորացման արդյունքում ստեղծվել է իրավիճակ, երբ տրանսպորտային միջոցների հաշմանդամություն ունեցող անձանց 100%-ով հարմարեցված լինելու պահանջի տիրույթում են հայտնվել ոչ միայն քաղաքները, այլև շրջակա գյուղերը, որոնք այս պահին նման հնարավորություն չունեն։ Թունյանի ներկայացմամբ նոր կարգավորմամբ պահանջը քաղաքների համար մնացել է, իսկ մյուս բնակավայրերի տրանսպորտային միջոցների համար կարգը կսահմանի կառավարությունը։ Մեր տեսլականը այն է, որ մոտ ապագայում հաշվի առնելով իհարկե մեր հնարավորությունները, պետք է ձգտենք, որ Հայաստանի Հանրապետությունում բոլոր տրանսպորտային միջոցները 100%-ով համապատասխանեցված լինեն
բոլոր քաղաքացիների համար, այդ թվում հաշմանդամություն ունեցող անձանց կարիքների համար։ Դժվար է թերագնահատել, օրինակ Երևանում կատարվող փոփոխությունները, թե ինչպես են մաչելի ավտոբուսները կամ տրոլեյբուսները փոխում մարդկանց կյանքը, որովհետև սա միայն տեղաշարժման իրավունք չէ, սա ուղղակի կապ ունի քաղաքացու մյուս իրավունքների հետ։ Ուստի այս մասով ես նաև մեր տնտեսվալողներին և գործընկերներին կոչ եմ անում, չառաջնորդվել այն հանգամանքից, թե որ համայնքում քանի մարդ է բնակվում հաշմանդամություն ունեցող, տարեց և այլն, սա անհատական ծառայություն չէ, այս ծառայությունները ամբողջությամբ պետք է մաչելի լինեն բոլորին։ Ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ ներկայացված բոլոր նախագծերն ընդունեց, սպառելով արտահերթ նստաշրջանի օրակարգը։ Նորայր Շողիկյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր,